Սիրելի հայրենակիցներ, ճիշտն ասած, գիտեք ինչն է դժվար այս ազգային ժողովի դահլիճում։ Անձնապես իմ համար շատ է դժվար։ Դժվար է ամեն անգամ լսել մարդկանց ելույթներ, որոնք այդ ամեն ինչը չեն տեսել։ Դու ապրել ես, իրանք չեն տեսել։ Շատ չեմ ուզում խոսքը ծանրացնեմ այդ ամեն ինչի վրա։ Գեղամ Նազարյանը նստած է այստեղ հայկական ժամանակ։ 1990 թվական հոկտեմբեր 27-ից առաջ ո՞ր մամուլն էր Վազգեն Սարգսյանի դեմ արշավ անում։ Էդ ով ասեց։ Գլուխդ պատով տվեցիր։ Հայկական ժամանակ, Նիկոլ Փաշինյան։ Մի հատ գնացեք մամուլը նայեք։ Սուտ խոսացիր, որովհետև։ Հայկական ժամանակ, Նիկոլ Փաշինյան, Տիգրան Հակոբյանը գոնե վկայա։ Լավ, պարոն Հակոբյան, այսօրվա խոսքս իրականում հանձնաժողովին շատ չի վերաբերվելու, բայց վերաբերվելու է անձամբ ձեզ, ձեր տարեկից, օրինակ, Առավոտ թերթի գլխավոր խմբագիր Արամ Աբրամյանին, ինձ, մեր տարեկիցներին, որոնցից գողացել են մեր 30 տարին, այդ 30 տարվա բովանդակությունը, պայքարը, ուրախությունը, տխրությունը և շարունակում են գողանալ։ Ելույթս ուղեցույց է բոլոր նրանց, ովքեր դեռ պատրաստ են ամուր պահել պետականության հենասյուները՝ պատմություն, արժանապատվություն, հիշողություն։ Այն հակափաստարկ է բոլոր նրանց, ովքեր ուզում են հայ ժողովրդի հիշողությունը կեղծել, ջնջել։ Խոսքս հանուն պետության և հայրենիքի, հակափաստարկելով փաշինյանական այն թեզերը, որոնք մեր ազգային գոյությունը և հենց պետականություն են վտանգում։ Միակողմանի ապազգային տրամաբանության հակադրումը պետություն գումարած հիշողություն հավասար է ուժեղ ու կենդանի հայրենիք հայեցակարգն է։ Նախորդ շաբաթ Հայաստանի ազգային ժողովում մենք ականատես եղանք մի ելույթի, որը պաշտոնապես կոչվում էր ամփոփիչ զեկույց, բայց իրականում այն քաղաքական մանիֆեստ էր՝ պետականություն առանց հիշողության, իրականություն առանց արմատների ու ապագա առանց ինքնության։ Այն առաջարկում էր հրաժարվել մեր պատմական դասերից, մշակութային կոդերից ու ազգային նկարագրից։ Սա բառերի խառնաշփոթ չէր, չգիտակցված պոռթկում չէր, ինչպես նախորդ օրը եղավ։ Սա նախապես ծրագրված գաղափարախոսություն է, որն ունի շատ հստակ նպատակ՝ հայ ժողովրդին զրկել հիշողությունից, արմատներից և ինքնությունից։ Անցյալ շաբաթ Նիկոլ Փաշինյանի մանիֆեստի վերածեց անցնող մի քանի տարիներին արդեն ավանդական դարձած ներազգային կյանքում հակադրումներն ու թշնամացումները։ Հիշում եք, բաժանումները տարբեր էին՝ սև ու սպիտակ, նախկին ու ներկա, հարկատու ու թալանչի, հայաստանցի ու սփյուռքահայ, հետո արդեն 2020 թվականի պատերազմի ժամանակ հայրենանվեր կամավոր ու դեզերտիր, արցախցի խուճապ տարածող, դավաճան ու վարչապետի առաջին իսկ կոչով ճակատ շտապող որդի։ Նմանատիպ բաժանումները ետպատերազմյան շրջանում այլևս որքան մեծանում էին թուրք-ադրբեջանական ճնշումները, այդ հակադրում հարցադրումները ուղղված հասարակությանն ավելի ցայտուն, ավելի ցինիկ ու բանականություն չճանաչող էին դառնում։ Օվերտոնի պատուհանի սկզբունքով հրապարակ էին նետվում ամենատարբեր մտքեր, որոնք արժանանում էին նախ համատարած պարսավանքի, դատապարտման, ապա ժամանակ հետ դառնում էին սովորական, մինչև որ մի օր դրանք այլևս իրողություն էին դառնում դժբախտաբար։ Իսկ հետո Արարատ թե Արագած բաժանումը, ապա հայրենիք թե պետություն բաժանարարը, հաջորդիվ արդեն Հայոց ցեղասպանության շուրջ անառողջ քննարկումը։ Ընդ որում ուշադրություն դարձրեք, այս բոլոր հակադրումները կատարվում էին հագուրդ տալով թուրք-ադրբեջանական ճնշումներին, պահանջներին ու ճաշակներին։ Անցյալ շաբաթվա ելույթում արդեն Փաշինյանն այլևս նոր դոզա ներարկեց ներհասարակական կյանքում։ Այս ամբիոնից հակադրեց Արցախյան շարժումն ու անկախության համար պայքարը, այլև Արցախյան շարժումը համարեց խոչընդոտ այդ պայքարի համար։ Նա բացահայտ ձևով հակադրում է մեր նորագույն պատմության երկու հիմնասյուները՝ Արցախյան շարժումը և Հայաստանի Հանրապետության անկախացման շարժումը։ Սա ոչ թե թյուրիմացություն է, այլ գաղափարական դիրքորոշում, դիրքորոշում, որն այսօր պաշտոնական է դարձել այս իշխանության համար։ Փաշինյանը միտումնավոր խոսում է, թե իբր մենք ընդամենը հիմա ենք հասել պետականություն կառուցելու իրական հնարավորության, թե մինչև հիմա Ղարաբաղը Ղարաբաղի համար ենք ունեցել անկախություն։ Սա ոչ միայն պատմական փաստերի ընտրովի մեկնաբանություն է, այլ նաև վտանգավոր արդարացում վերջին տարիների բոլոր ձախողումների համար։ Իր խմբագիր եղած ժամանակվա ոճով ամեն ինչից մի քիչ, մի քիչ իմանալով, իբր լուրջ դատողությունների հանգող Փաշինյանը եզրակացնում է, որ մեջբերում եմ 80-ականների վերջին Հայաստանի անկախության գաղափարը գեներացվել է ոչ թե հանուն անկախության ու պետականության, այլ հանուն Ղարաբաղի խնդրի լուծման։ Սուտ է, ոչ ճիշտ, ոչ պատմական եզրահանգում։ Արձանագրենք, որ անկախության շարժումը մեր ժողովրդի հասարակական քաղաքական կյանքում առնվազն 20-րդ դարում զուգահեռաբար զարգացել է երկու տարբեր հատվածներում՝ Սփյուռքում իր ձևավորումից ի վեր Դաշնակցության ջանքերով, համառությամբ, մայիս 28-ն ու Եռագույնը փայփայելուց սկսած մինչև սերունդ դաստիարակելով, ու մայր հայրենիքում դեռ 50-60-ականներից անկախության գաղափարի համար պայքարած, սիբիրյան աքսորներ տեսած, այդ ճամփեքին նաև նահատակված նվիրյալների մի ողջ փաղանգով։ Ի դեպ, այդ անկախական սերնդի տարածող գաղափարների մեջ իր մշտական ներկայությունն էր նաև Հայոց ցեղասպանությունը։ Հայաստանում Արցախյան շարժման մեկնարկը, որը տրվեց համաժողովրդական շարժման մեկնարկ դարձած 87 թվականի աշնանը, իբրև հարթակ բնապահպանական շարժումն էր, որը խորքում էլ Արցախի արցախայության խնդիրներն էր Արցախում, մինչև 88 թվականի փետրվարյան համաժողովրդական շարժումը։ Արցախյան շարժումը խոչընդոտ չէր անկախության համար, այլ դրա շարժիչ ուժը։ Ամեն ինչի մակերեսային տիրապետող Փաշինյանն անգամ չի էլ պատկերացնում կամ իրականում չի էլ ուզում առերեսվել, հաշվի նստել պատմական այն իրողության հետ, որը տիրում էր այդ օրերին Խորհրդային Հայաստանում։ Այն մթնոլորտը, որ դեռ ամուր Խորհրդային Միության սահմաններում մեր հասարակությունը Արցախյան շարժումը դիտարկում էր ներպետական կանոնակարգերով որոշելիք հարց, բայց բնականաբար կար նաև 60-ականների երբեք դադար չառած անկախականների կրակը։ Փաշինյանը միտումնավոր զրոյացնում է, անտեսում է այն իրողությունը, որ Ազատության հրապարակ այդ օրերին միասնական միլիոնանոց էր, բայց և բազմաշերտ, Գորբաչովին հավատացող դեմոկրատներից մինչև հակասեմական Հայդատ խմբակի անդամներ, մեղբալթյան ու վրացական, ադրբեջանական այլախոհների հետ դաշինք կազմելու երազողներից ու դրանով Արցախի հարցը լուծում տեսնողներից մինչև Միացյալ Հայաստանի տասնամյակների երազանքով ապրած 60-ականներին մեր հողերը բացականչած Դաշնակցության համակիրներ։ 1988 թվականի ժողովուրդը դուրս եկավ ոչ միայն Արցախի, այլ Հայաստանի համար։ Մարդիկ դուրս եկան արժանապատվության, արժեհամակարգի, հայրենիքի համար։ Եվ այդ շարժումն էր, որ կոտրեց խորհրդային կայսրության խարխլված պատերը Հայաստանում։ Հայաստանի անկախացման անհրաժեշտությունը դարձավ համոզմունք ոչ թե արցախյան հարցում ելք չլինելու պատճառով, այլ ողջ խորհրդային տարածքում մթնոլորտն էր այդպես այդպիսին, Մերձբալտիկայից մինչև Վրաստան։ Եթե անգամ այս հարցում օրվա Հայաստանի իշխանությունները ինքնակորույս քայլեր չէին անում, ոչ թե կաշկանդված էին, այլ պահի լրջությունն էին հասկանում։ Դրա վկայությունն էր 91 թվականի ԳԿЧՊ-ն։ Շատերը չեք հիշի։ Պատկերացրեք, արտանում եք մի օր Հայաստանում, որն արդեն պատրաստում է անկախության ու Խորհրդային Միությունում ռազմական հեղաշրջում է տեղի ունենում։ Պատկերացրեք, եթե հաջողեր ԳԿЧՊ-ն, ինչ էր լինելու։ Եւ Հայաստանի իշխանությունների լրջությունը ի հակադրություն Փաշինյանական իշխանության, որ խելքին ոնց փչի Ստեփանակերտում ինչ բղավի։ Ու վերջապես անկախության հռչակում հանրաքվե եւ զուգահեռ նույն պրոցեսն արդեն Արցախի հանրապետությունում էր։ Ողջ աշխարհում էլ ազատագրական շարժումները հաճախ ունեցել են եւ ունեն բազմաշերտ շարժառիթներ եւ Ղարաբաղյան հարցը եղել է համազգային ինքնության, արդարության ու անվտանգության կարևոր բաղադրիչ։ Հայաստանը աշխարհին, անգամ խորհրդային Հայաստանին հաշվի առավ, գործակից դիտեց, աշխարհի մայրաքաղաքներում մեր ղեկավարներին ընդունեց, քանի որ ղարաբաղյան պայքարները ուժեղացնում էր ժողովրդին ու երկրին։ Դա էր, որ օրակարգ էր թելադրում ու ոչ թե թուլացնում մեզ։ Հետագա 30 տարիներին, եթե միջազգային բեմերում Հայաստանը եղել է ուժեղ ներկայությամբ, եթե իր տարածքով ամենափոքրը լինելով ողջ տարածաշրջանում առանձնացել է, քանի որ ուներ Արցախի հանրապետություն, քանի որ գործոն էր քաղաքական, ռազմական, դիվանագիտական, ու հիմա Հայաստանի Հանրապետության սահմաններում տիրող իրավիճակը, 240 կիլոմետրից ավել օկուպացված տարածքի փաստը վկայում է, որ Արցախի Հանրապետությունն ինչ կարևորագույն ու գնահատելի անվտանգային բարձիկ էր ու գործոն Հայաստանի Հանրապետության համար։ Արցախյան շարժումը պայքար էր հանուն արժանապատվության, ինքնիշխանության և պետականության ամրապնդման, անկախության պայքար էր, ոչ թե պետականության խաթարման։ Ի դեպ, չբացելով փակագծերը, մի անգամ 1991 թվականի մարտ ամսին Հայաստանի Գերագույն խորհրդի փակ քննարկման ժամանակ, որտեղ ուսանողության անունից ներկա եմ եղել ու ելույթ ունեցել, այդ նիստում ևս մեկ անգամ խոսվել է Արցախյան հարցի մասին։ Արցախյան շարժման կարևորագույն արդյունքը Հայաստանի Հանրապետության, նրա ինքնիշխանության համար եղել է այն փաստը, որ եթե այսօր Հայաստանի իշխանավորները հանգիստ մեկնում են Վարդենիս, Վայք, Մասիս, պարտական են Արցախյան շարժմանը, չեն բացում փակագծերը։ Բայց այսօր այդ շարժումը հռչակվում է որպես խանգարող հանգամանք։ Դուք ուզում եք մի հասարակություն, որը չի հիշում ինչու սկսվեց Արցախյան շարժումը, որ չի հիշում ինչի համար տվեց զոհեր, մոռանա Շուշիի ազատագրումից մինչև Արցախի Հանրապետության զարգացումն ու կայացումը։ Փաշինյանական ելույթում շեշտում էր, որ Ղարաբաղյան շարժման շարունակությունն այսօր կործանարար է, այնինչ ոչ միայն անցյալում էր դա սխալ, այլ հիմա էլ պիտի մոռանանք, պիտի վերջ դնենք այդ մտածողությանը։ Սա նոր հարձակման փորձ է մեր հավաքական հիշողության ու քաղաքական իմունիտետի դեմ։ Բայց եկեք շատ պարզ հարց տանք. ո՞ւմ համար է կործանարար Ղարաբաղյան շարժման շարունակությունը։ Կործանարար է նրանց համար, որոնք ուզում են հաշտեցնել հայ մարդուն իրենց պարտավորության ու հայրենիքը թշնամուն շարունակաբաց զիջելու հետ։ Նախ մի հստակեցում։ Փաշինյանը հայտարարում է, թե այլևս չի լինելու Ղարաբաղյան շարժում։ Իրականում Արցախյան շարժումը ավարտվել է 1994 թվականին Ադրբեջանի և Արցախի պաշտոնական ներկայացուցիչների միջև կնքված զինադադարի փաստաթղթով։ Դրանից հետո այլևս Արցախյան հարցը դարձել է միջազգային քննարկման ինստիտուցիոնալ հարց։ Այդ պայքարով անկախացած Հայաստանում ինքնիշխանությունից ամենաշատ գոռացող այս քաղաքական ուժը անցնող տարիներին մեր երկրի ինքնիշխանությունն ինչպե՞ս է ապահովում։ Օտար երկրների դրոշները սահմաններին պարբերաբար տնկելով, մեկ ռուսական դրոշներն էին, հետո փոխին Եվրամիության դրոշներ, հասավ այնտեղ, որ մեր սուվերեն տարածքում գործարան կառուցելը պաշտպանելու համար տնկեցին Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշը, դա էլ չօգնեց։ Հիմա ո՞վ է ցանկանում ու կործանում մեր անկախությունը, որ մեր երկրի ծննդյան վկայական անկախության հռչակագիրը ցանկանում է ջնջել արտաքին պարտադրանքով ու թելադրանքով։ Ի դեպ, ասեմ պարզ, երբ առաջին անգամ Փաշինյանի շուրթերից հնչեց Ղարաբաղյան շարժումը թույլ չտալու մասին հայտարարություն, միանգամից հիշեցի մեր գործընկերների հետ արտգործնախարարությունում, երբ որ ծանոթանում էինք Ադրբեջանի հետ քննարկվող փաստաթղթին։ Մի դրույթ կար, որ արգելվելու է եւ այլն, ԱԳՆ պաշտոնյացի փաստորեն սրանով Դաշնակցությունը փակելու եք, կատակի տվեց, բայց չասեց չէ։ Սա է մեխը։ Փաշինյանը ոչ թե համոզված է ասում շարժում թույլ չտալու մասին, այլ ի կատար է ածում առայժմ չվավերացված համաձայնագիրն ու ադրբեջանական հերթական պահանջը։ Արցախյան շարժման արժեքները չեն կարող խոչընդոտել Հայաստանի անկախությանը, ամուր եւ անվտանգ պետության ունենալու իրավունքը։ Ղարաբաղյան շարժման խեղաթյուրված գնահատականներն են խոչընդոտ Հայաստանի պետականության գոյությանը։ Հաջորդ արդեն տևական ժամանակ շրջանառվող թեզը, որ Փաշինյանի մանիֆեստի մեխերից է, թե տեղի է ունենում իրական Հայաստանի սոցիալ-հոգեբանական հեղափոխություն։ Եվ դրա արձանագրումներից մեկն է պետություն եւ հայրենիք նույնականացումը։ Ասել է, թե իբրեւ հայ ժողովուրդը վերջապես ընկալում է, թե իր հայրենիքը միայն Հայաստանի միջազգային ճանաչված սահմաններում է, իր ձեռքի փայլուն կտրված քարտեզում։ Այս թեզը ձևով փաթեթավորված, բովանդակությամբ խեղաթյուրված եւ նպատակով խիստ վտանգավոր է ու կործանարար։ Եւ դրա տակ կա մի պարզ ուղերձ. մոռացեք այն ամենը, ինչ դուրս է այդ քարտեզից։ Սա դեկլարատիվ կապիտուլյացիա է մեր պատմության, ինքնության ու հիշողության հանդեպ։ Հոգեբանական հեղափոխության քողի տակ դուք իրականում կերտում եք ազգային մոռացում։ Հայրենիքը քարտեզով չեն սահմանում։ Հայրենիքը ստեղծվում է հիշողությամբ, մշակույթով, հաղթանակներով, հանուն հայրենիքի նահատակվածներով։ Պետությունը սահման ունի, հայրենիքը հիշողություն։ Ու երբ հայրենիքը դառնում է բեռ, պետությունը կորցնում է իր հոգին։ Պետությունը առանց հայրենիք ընդամենը վարչական մեխանիզմ էր, երբ պետությունը զրկվում է հայրենիքի գաղափարական հենքից, այն դադարում է լինել արժեք, դառնում է կառավարելի, վաճառվող ու նույնիսկ հանձնվող։ Կիրանցի օրինակը դրա լավագույն վկայությունն է։ Առանց խղճի խայթի, առանց կսկիծի, պատով հպարտացող այս իշխանությունը։ Երբ հայրենիքը չկա պետականության հիմքում, ապա պետությունն այդ պահին սկսում է ծառայել ոչ թե ժողովրդին, այլ միայն վարչակարգին։ Փաշինյանը հայրենիք ու պետություն հակադրության մեջ հայտարարում է, թե բյուջեն, հարկը, օրենսդրությունը մեր հասարակության համար ատելի են, որովհետև դա պետական համակարգի ատրիբուտներն են, բայց դա չի, որ իրականում մեր հայրենակցի համար ատելի է։ Քաղաքացին ատում է ոչ թե հարկը, այլ անարդար գույքահարկը։ Հայտարարագրում է, որքան էլ իշխանությունը դրան գունավոր փաթեթավորի, քանի որ դրանում անարդարությունն է տեսնում իշխանավորի կողմից։ Այս իշխանությունը փորձում է ստեղծել մի նարատիվ, որտեղ գոյություն ունի միայն խաղաղության օրակարգ, բայց առանց պատմության, առանց հիշողության, առանց ինքնության։ Մեզ հաճախ համոզում են, թե հայրենիքի մասին խոսելն անցյալամոլություն է, թե արժանապատվության պայքարը խանգարում է խաղաղությանը և թե ազգային ինքնության պաշտպանության պահանջը ռևանշ է, ռևանշիզմ է։ Այդ ֆաշիստների հետ կապ չունի։ Երբ պետությունը ձգտում է ազատվել իր անցյալից, նա իրականում փորձում է ազատվել պատասխանատվությունից։ Այս քաղաքականության շրջանակներում միջազգային օրակարգից հանվել է Հայոց ցեղասպանության ճանաչման պահանջը։ Այն նույն ցեղասպանությունը, որի մասին բարձրաձայնելը մի ժամանակ համազգային պայքար էր, բայց հիմա կարծես այդ ամենը պետք է մոռացվի հանուն հերթական զիջման, հերթական խաղաղության հնարավորության։ Սիրելի հայրենակիցներ, մեր ազգը արժանի է հիշողության վրա հիմնված խաղաղության, ոչ թե մոռացության վրա կառուցված խաբկանքի։ Մեզ պետք է պետություն, որը չի վախենում բարձրաձայնել այդ ճշմարտությունը, որովհետև առանց ճշմարտության չի կարող լինել ոչ արդարություն, ոչ խաղաղություն, ոչ ապագա։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգը գրեթե ամբողջությամբ դուրս է բերվել Հայաստանի արտաքին քաղաքականությունից կամ ամբողջությամբ։ Մի քանի օրից ապրիլ 24-ն է, ինչ են արել։ Այդ նույն տրամաբանությամբ ներկայացում է Արցախը որպես միջազգայինորեն Ադրբեջանի ճանաչված տարածք, իբր թե դա ինչ-որ ճշմարտություն է, որի հետ պետք է համակերպել, բայց այդպես է խոսում միայն նա, ով պարտվել է, պատրաստ է զիջումների հանուն ոչ թե հայրենիքի ու պետության, այլ սեփական իշխանությունը պահելու։ Ու վերջապես, արդյոք կարող է որևէ մեկը ստիպել այդ ժամանակավոր կորսված հայրենիքը հայրենիք չհամարել։ Կարող է որևէ մեկը ստիպել նույն Փաշինյանի ելույթի օրը Եռաբլուրում այն հայրենակիցներին, որոնք եկել էին խնկարկելու Շահումյանի լեգենդար հրամանատար Շահեն Մեղրյանի նահատակության 32-րդ տարելիցը, որևէ մեկը կարող է նրանց ստիպել, որ իրենց հայրենիքը այլևս չհամարեն Շահումյանը։ Անհնար է ջնջել դա։ Հիշողությունը, կարոտը, վերադառնալու հույսը։ Հակառակ դեպքում եկեք ջնջենք մեր քաղաքների անունները՝ Արարատ, Մասիս, Երևանի համայնքներում անվանափոխենք Արաբկիրը, Մալաթիան, Սեբաստիան, Զեյթունը, արգելենք ծննդյան վկայականներում անվանակոչեն, օրինակ, իմ զույգ զավակների անուններով երեխաներ՝ Անի և Տարոն, քանի որ դրանք հայրենիքի այն հատվածներն են, որ այլևս Հայաստանի Հանրապետության մաս չեն։ Մի օր արա Միրզոյանին ասի, անձնապես չէի ուզում վիրավորել։ Ձեր կուսակից Թալինի քաղաքապետ, ցեղասպանության վերապրածների ժառանգ Տավրոս Սափեյանին ասեք անունը փոխի, չի անի, բայց Տավրոսը չէ որ պատմական Հայաստանի մաս է։ Ուրեմն համերգասրահներում արգելեք «Քելե լաո, քելե երթանք մեր երկիր» երգը, արգելեք հնչի Կոմիտասի կռունկը, որ խապիկի է սպասում։ Եվ հենց այս հիշողության ուժով, հայրենիքի ոգով, ինչպես ամեն տարի, այնպես էլ երկու օրից հայ երիտասարդը, հիշողությունը չկորցրած հայ մարդը ջահերով, ծաղիկներով քայլելու է դեպի Ծիծեռնակաբերդ, հիշելու մեր նահատակներին, դատապարտելու եւ պահանջելու պատասխանատվության ենթարկել ցեղասպանին, որ այլևս չկրկնվի այն, ինչ տեղի ունեցավ 1915 թվականին ու հետո 2023 թվականին։ Ու վերջում, սիրելի գործընկերներ, շատ կարճ։ Գիտեք, անցնող տարիներին Նիկոլ Փաշինյանը այնքան խառը բաներ ասել, սենյակումս է, 14 թվական այս ամբիոնից Նիկոլ Փաշինյանն ասել է, որ Իսրայել օրուց հետո միակ ազգային շարժումը եղել է 88 թվականի Ղարաբաղյան շարժումը։ Հետո հիշում եք, ամեն անգամ իր ասածները մի մեջ բերեք, որտեղ վաղը հակառակն ասելու, հետո մնալու եք այդ ամեն ինչի մեջ։ Շնորհակալ եմ։